Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասմեն Արթուրն այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել կամերային թատրոնի դերասան Մխիթար Ավետիսյանը։ Հետևեք մեր հաղորդման ընթացքին։ Օվա հայկական երկրորդ հեռուստալիքը Մխիթար քաղցած սպասմեն Արթուրը։ Դուրը բաց եք, չեմ հավատում։ Ձայնս չճանաչեցիք, Մխիթար։ Սուրեն, դու ես։ Այո, բաց դուրը։ Մոտ չգաք։ Մոտ չգաք, թե չէ։ Մոտ չգաք։ Մխիթար, դու ասում ես նոր։ Կարտանվենք, հանգստացիր, Մխիթար, հանգստաց։ Մոտ չգաք, համաճարակը ամեն անընդհատ այդ այինը բան, համաճարակ, մոտ չգաք, ասում եմ։ Մոտ չգաք։ Մխիթար, ի՞նչ է տեղի ունենում ձեզ հետ։ Ես ուղիղ գիծ եմ քաշել, ես բանա, կորոնայի դեմ պայքարա։ Ամբողջները խելագարվել են։ Չեն խելագարվել ամբողջները, ուղղակի սա զզվելի համաճարակը հայ թատրոնը պետքա փրկել, փրկել հայ թատրոնը։ Այո, կփրկեք։ Դուք կախտանված եք, համեցեք։ Արդեն։ Այո, ներսում էլ կախտանեն ձեզ։ Համեցեք։ Ուր են գնում։ Բաղչա, բակ ու բաղչա։ Բակ են գնում։ Շատ լավ։ Փայտ ինչի՞ համար է։ Մոտ չգաք։ Մոտ չգաք, ասում եմ։ Մխիթար, ինչ որ բան է ձեզ հետ կատարվում։ Մոտ չգաք, իջեք ներքև։ Լավ, իջնում ենք։ Իջեք։ Իջնում ենք, իջնում ենք։ Իջեք։ Դուրը փակեմ, հա։ Դուրը փակեք։ Ու մոտ չգաք։ Իջեք ներքև։ Այսօր մեզ համար մոտ չգաք եք պատրաստելու։ Մոտ չգաք, չէ, մոխիտո եմ պատրաստելու ձեզ համար, իջեք ներքև։ Իջեք ներքև։ Ես ողջունում եմ, որ դուք այդպես հետևում եք բոլոր ցուցումներին և պահում եք հեռավորություն։ Ուր ենք իջնում։ Բակ։ Գնացինք։ Այգի։ Եվ այսպես, Մխիթար, որտեղ ենք մենք գտնվում։ Մենք գտնվում ենք արդեն այգում։ Խնդրեմ ախտահանեք։ Մի րոպե, ի՞նչ է գրված այստեղ։ Ի՞նչ է գրված։ Հերու խաղալ, պահիր, սոց… Հերու խաղա։ Խաղա։ Պահիր, սոց… Տարածություն։ Մի հատ խնդրեմ ախտահանեք, էլի։ Բարև ձեզ։ Հայք ի՞նչ եք անում այստեղ։ Հերու խաղա դա թատրոնի հետ է կապված, թե մենախոսություն է։ Մենախոսություն է։ Ինչը գրված դիմակին, գրիր դիմակ, փրկիր հայ թատրոնը։ Միայն ու միայն այդպես։ Գրիր դիմակ եւ փրկի հայ թատրոնը։ Վերցրու կացինը։ Հայ թատրոնը փրկության կարիք ունի։ Այո։ Լավ, ախտանեք եւ շարունակենք։ Սկզբում ոտքերը, հետո ձեռքերը։ Շատ լավ։ Կոնքերը, ջան ջան ջան։ Գինես է։ Այդպես։ Փորձում ենք Դաստայևսկի Ոչիրի պատիժ։ Պարզ է։ Ну что же так, я свинья, а она леди. Ну что же так, я… Да, кстати, բանի մենախոսություն չի Ռասկոլնիկովի, ես դա եմ փորձում, որտեղ ուրիշնում։ Մենք այսպես հայ թատրոնը փրկում ենք։ Հենց էստեղ, հենց էս այգում, իմ ընկերոջ Հայկի հետ եւ իմ ընկերոջ Գոգի հետ։ Այդ տենց։ Պարզ է, լավ, այս լիրիկական շեղումներն եւ զեղումները թողնենք։ Թողեցինք։ Հիմա թողեցինք, ահա։ Այո, շատ լավ։ Պարզենք, ի՞նչ եք անում այստեղ իրականում։ Իրականում մենք շատ լավ գործ ենք անում։ Մենք մտքերի փոխանակություն ենք անում, փոխանակվում ենք մտքերով, լավ մտքերով։ Դուր էստեղ։ Ես հերու պահի։ Այն որ ասում էի հերու խաղա է, բրկի թատրոն, այդ թատրոն։ Պահպանեք սոց տարածություն։ Պահում ենք, պահում ենք։ Պահպանեք սոց տարածություն։ Այս վիրուսը, այս համաճարակը, որ կա, որ անընդհատ հայտարարում են ֆլան ֆստան բան, հերու պահեք ձեզ մեկ մեկ մեկ։ Շատ բաներ են ասում, բայց հայ թատրոնին երբ են անդրադառնալու, այսինքն ես ուզում եմ, որ հայ թատրոնը, ոչ միայն հայ թատրոնը, մարդիկ, ովքեր գործում են, առհասարակ գործել են ու հայ թատրոն հայությունն են, հայն են ներկայացրել, հայ մշակույթն են ներկայացրել, դրսում, ներսում, որտեղ ասես, ինչի են այսօր պարապուրթի, ինչի պետք է իրանք այսօր ախտահանեն ձեզ կամ այստեղ ով գալիս։ Մխիթար, բայց հիանալի տարածք ունեք, այստեղ կարելի է բաց թատրոն ստեղծել, հիմնել եւ խաղալ։ Հա, ես էլ եմ այդ ասում։ Սուրեն ջան, առաջարկ չի եղել։ Հետո հիմա կա Ռասկոլնիկով։ Ռասկոլնիկով։ Դաստայևսկի։ Դաստայևսկի։ Հա, կա։ Ասա գո, ասա որոնեք։ Դամ անկախ ամեն ինչից։ Դամ։ Դա բայց ես համաձայն եմ։ Ես համաձայն եմ։ Շատ լավ, ես կարծում եմ հայ թատրոնը կփրկի այն ժամանակ, երբ որ հայ թատրոնի ներկայացուցիչները
հանեն իրենց դիմակը եւ չխաղան թատրոնից դուրս, որտեղ շատերը բեմից դուրս են խաղում եւ վատ են խաղում։ Բեմում էլ են վատ խաղում շատերը։ Մղտար, քո մասին չի խոսքը։ Շնորհակալություն։ Ես շատ լավ եմ խաղում։ Այնպես որ երբ որ դիմակները ուղիղ եւ անուղի, ուղակի եւ անուղակի դեպքերում հանեն դիմակները, ինձ թվում է հայ թատրոնը կփրկվի։ Դե դա միայն ձեր պարագայումա, որ իրոք դիմակըս կհանեմ, այսպես լուրջ ու կասեմ, որ շատ լավ, մենք ախտահանված ենք, Մխիթար, մեր հաջորդ քայլը։ Մեր հաջորդ քայլը պետք է գնանք խանութ, պետք է, ա, չէ, պետք է, քանի որ դրսից ենք արդա այդ բան ախտահանվել, ես առաջարկում եմ ներսից էլ մի հատ ախտահանվենք ու շարունակենք մեր ոդիսականը։ Մի վարկյան։ Ստված առաջին հատվածում ահա։ Արդեն լցրած, Սուրեն։ Ինչ է սա։ Ալկոգել, ալկոհոլ։ Սա քեզ Դավիթ։ Ահա։ Սա քեզ։ Դավիթը մեքենա է վարում ինձ։ Թող տեսախցիկը լիցքավորի Դավիթ։ Քանի որ Դավիթը մեքենա է վարում, խնդրում եմ ախտահանվեք։ Ես որոշեցի տարածքը ախտանալ, ինչեւ դուք ներքև։ Ոյ գոգ ջան, ապրես, հա, արի, արի, արի ախտանենք։ Աշխատեք վերասաններ։ Դե բարով տեսանք։ Ախտահանվենք մարդիկ։ Լավ, ախտահանվենք։ Իրոպե, աղը ու հացը։ Եվ բարով եկա հացը։ Շատ լավ։ Գնացինք։ Բարով եկա։ Ախտահանվենք ներսից։ Սկսեցինք։ Այո, ես պետք է բարեմ, ոչ։ Մյուս անգամ լավ առիթներով հանդիպենք։ Էլ մի սկսի։ Հա, կորոնային ասենք ողորմի։ Այո։ Այո։ Լավ, Մխիթար, ինչ եք այսօր պատրաստելու։ Մենք պատրաստելու ենք այսօր սիրով, սեր, զգացմունքային ուտեստներ, զգացմունքային, որովհետև սեր ենք դնելու այդ ամեն ինչի մեջ, զգացմունքային ուտեստներ։ Դու ուզում ես իմանալ կոնկրետ ինչ, Սուրեն։ Նախ կոնկրետ ցանկանում եմ հասկանալ Հայկը իր կնոջ հետ գիշերել այստեղ, թե առողջության շուտ եկեմ։ Մենք բավականաչափ շուտ եկանք ձեր տուն։ Լուք բավականաչափ շուտ եկեք։ Մենք եկել ենք 3 առավոտյան։ Պատիվ ենք ունեցել։ Շատ լավ, հրաշալի։ Ես եմ պատիվ ունեցել։ Ես եմ պատիվ ունեցել, որ իմ ընկերները եկել են այստեղ։ Շատ հրաշալի օր ենք անցկացրել։ Ընտանիք ենք գիշերել ենք։ Իսկ մնացածի, մեր բոլոր դերասաններին է դա եմ ցանկանում։ Մեկը մյուս հետ այնպես ընտանիք գտեք։ Այդ ժամանակ դիմակ կրելու խնդիր չի։ Ո՞վ է այսօր առաջանա։ Ո՞վ է այսօր մեզ համար պատրաստելու։ Ոչինչ չէ ծխել։ Չէ, չի կարելի։ Ծխել չի կարելի, չի խրախուսում ընդհանրապես։ Լավ չեմ ծխել։ Ո՞վ է պատրաստելու, ինչ է պատրաստել։ Բոլորս։ Ինչ։ Տան անդամներով, ընկերներով, ես կպատրաստեմ խորոված և ձուկ և կարող եք մի քիչ օրիգինալ լինել։ Ինչ խորոված։ Ես օրիգինալ խորոված կպատրաստեմ, որովհետև խորոված կա, խորոված կա, օրիգինալ խորոված, սիրով պատրաստված խորոված, զգացմունքային խորոված վերջապես։ Այս միջալից ինչ հանդիպել ենք այսօր Մխիթարին, ցնդաբանում է, ինչ է տեղի ունեցել 3-3-ան, ինչ է կարել։ Այն ինչ որ արել ենք, մենք չենք պատմի։ Ուղղակի նախապատրաստական է սեր ցնդաբանություն։ Հա։ Դա է այսօր մեկը։ Գիտար։ Ամենամեծ անտիվիրուսը։ Սեր։ Ես ինքը գիտեմ, ինչ եմ ասի։ Խնդրում եմ քեզ որպես կին։ Ախպորպես, չէ՞, ախպորպես։ Մոտավորապես հասկանում եմ, այս կախված շշերը 3 են խմվել երևի։ Այո, այս կախված շշերը 3 են խմվել և այսօր ծառայում են այլ նպատակի։ Մենք երեկոյան, եթե կմնանք մինչև երեկո, երեկոյան մենք կասենք ինչ նպատակ։ Ուսմա այսպես որ շարունակվի երևի մի երկու օր էստեղ։ 2 օր կմնանք։ Ինչ լավ, քանի որ ախտահանված եք, քանի որ հաճելի է, քանի որ լավ մարդիկ եք, մնացեք մի 2 օր։ Իսկ գնումներ կատարել եք, թե պետք է գնումներ կատարենք։ Գնանք կատարենք։ Գնանք կատարենք գնումները։ Եթե դեմ չեք։ Բայց չհասկացա ինչ ենք պատրաստել ճանապարհին, հա։ Խորոված։ Հասկացանք խորոված աղցաններ։ Ահա։ Սեր եւ ընկերություն։ Ու վերջ։ Ամենահամեմված արվեստով։ Ահա, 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 այդ էի ուզում։ Լավ։ Այդ էի ուզում։ Գնացինք։ Դե գնացինք։ Գնաց։ Գնանք, էլի գնամ փոխվեմ ու գնանք, որովհետեւ շորթերով չեմ ուզում գնալ։ Գնաց սուպերմարկետ։ Հանդրախանջ, սուպերմարկետ։ Նորզով։ Իրոպե, էս նորզով։ Մի ախտահանեմ նոր։ Ախտահանիր։ Նայի լույսերը։ Այո։ Էստեղ չի կարելի, ախտանված։ Հա, մենք գնանք, գնանք, վայ ապրես Դավիթ։ Բայց ինչ անտաղանդ է այդ տղա, Ջրբաշյանին չես հիշում, վնիմանի է։ Էս կոնկրետ նկարն
կենտրոնացի, ասենք մի ծխի կադրում։ Մխիթար, Ջրբաշյանը քեզ չէր ասում, կենտրոնացի։ Պայմանավորվել ենք, չէ՞, հերթականության մեր քայլերի հետ, պայմանավորեցիք։ Համը հանեց։ Նորից անենք, եկեք նորից անենք։ Ինչը նորից անենք։ Նորից անենք։ Չէ։ Խնդրում եմ։ Ինչ եղավ, եղավ։ Ջրբաշյանը հիմա այն աշխարհում բան անում է, ասում է՝ «Մխիթար, ուշադրությունը դու»։ Ջրբաշյանը ի՞նչ կապնի, սա դու փչացիր ինձ։ Ինչ ես ուզում, հեսա հանեմ քեզ անում։ Ողոնաշարից կարևոր է, գա։ Հենց ինձ կախի տենամ, ես կարողանամ։ Թող ես կախեմ։ Չէ, դեմից ես կախեմ։ Ոնց որ տարվեց, կարողա բան անենք, քաղաքապետանին ասենք, հայք դու այլևս փողոցներում ախտահանես անունը։ Այլևս ախտահանիչ մալիկ։ Բայց եկեք նկարենք, էլի սենց։ Ինչ է նկարել։ Դիվացից պիտի կախեմ։ Գա ախտահանի։ Գոր, ինչի է սենց անում ես։ Բայց ողոստում եմ։ Ох, դուզում է։ Այսպես սպիրտի հոտ է գալի։ Ողով է կախտա։ Մխիթար։ Գնանք։ Գնանք, բայց ի՞նչ տոպրակ ես վերցրել։ Աղբի։ Հա, ամենք աղբը հավաքում ենք ու տանում ենք, թափում ենք։ Այո, համապատասխան վայրում։ Այս վայրում հատկապես արդիական խնդիր է, չէ՞։ Ահա որ խնդիր է այս վայրում։ Մանավանդ որ սենց գնանք, ես առաջարկում սենց գնանք ու նկարեք, թե ինչպես են աղտոտում մեր տարածքը, առհասարակ մեր հողը, մեր ամեն ինչը, մեր հայկականը, ոնց ինչպես են աղտոտում, մենք հայերս ինչպես ենք աղտոտում։ Այո, Կորեայի ձորը այդ խնդիրը ունի, ես վերջերս հետևում եմ լուրերին, շինախմ են թափում։ Ամբողջ հանրապետությունը այդ խնդիրը ունի, միայն Երևանով չի սահմանափակում։ Այս Կորեայի ձորում այդ խնդիրը կա։ Միայն Երևանով չի սահմանափակում հայ լինելը կամ Հայաստանը։ Մի քանի ինձ այդ Մխիթար, ես համաձայն եմ։ Ուղղակի ու հյուրեր եմ ունենում արտասահմանից, գալիս են ասում են, սա ի՞նչ ինչ բան է։ Ինչ բան, այս աղբը, այս ճանապարհը, ինչի՞ չեն սարքում։ Դրախտավայր է այստեղ, ինչի՞ չեն սարքում։ Հասկացանք, Մխիթար, ո՞ր մեքենայով են գնում։ Սա, որ անցնենք էս վատ ճանապարհը, որը մենք մի կերպ եկանք, չի կառուցվում։ Դուք այս ցածր մեքենայով եկեք, հայք, որքան որ եմ եւ միացնեմ հասել այս վայրին։ Հուսանք մոտ ապագայում այստեղ կբարեկարգեն ամեն ինչ։ Մխիթար, իսկ ինչով է պայմանավորված այս մեծ մեքենան։ Մեծ մեքենան։ Ես սիրում եմ մեծ մեքենաներ ու շատ հարմարավետ մեքենաներ։ Ես սիրում եմ իսկապես։ Իսկ մեծ բարձր մեքենան պայմանավորված է մի բանով, որ այս ճանապարհները հաղթահարի։ Հանեմ ակնոցս ու Այո, շերիֆ։ Շնորհակալ եմ։ Գնացինք, գնացինք։ Մխիթար, հա ջան, բավականին դժվար ճանապարհ եք փորձում հաղթահարել։ Չգիտեի, որ այս վայրը այս վիճակում է։ Այս վայրը լքված վայր է, շատ։ Այո, եւ հայք, եւ դուք, եւ Մխիթարը վաղեմի ընկերներ եք մեր ներկայիս քաղաքապետի հետ, չեք փորձել դիմել, որպեսզի այստեղ մի փոքր ավելի Մխիթար դառնա վիճակը, Մխիթար։ Ես ազնիվ կասեմ, ես ներկա քաղաքապետի հետ ընկերական հարաբերություններ չունեմ, բայց շատ ջերմ հարաբերություններ ունեմ Հայկ Մարությանի հետ։ Բայց պետք է սրա մասին ոչ ես ասեմ, ոչ էլ Հայկը իմ ընկեր, այլ սրա մասին պետք է իմանան ի սկզբանե։ Պետք է իմանան ի սկզբանե ու հարթեն այս վատ ճանապարհը, այս, որովհետև հիմա կասեն տուրիստ չի գալու, չէ՞, չեն գալիս, բայց ինչ կապ ունի, հսկայական ճանապարհներ ասֆալտապատեցին, շնորհակալ եմ ներկայիս ղեկավարությանը, կառավարությանը, շնորհակալ եմ, հսկայական, թասի այդ բաները, որ կա։ Մխիթար, կարելի եմ հաջորդ հարց, հա, կարող եմ տալ։ Խնդրեմ, շերիֆի գլխակը, որ կրում եք, դա ինչ-որ բանի մասին է խոսում, մոտ ապագայում ցանկություն ունի Դավիթ քո ամրագոտ ինչի գցած դրա համար է ձայն։ Չէ, ոչ մի շերիֆի եւ ոչ էլ վարչապետ դառնալու ակնկալիք չունեմ, որևէ կերպ չունեմ։ Ես դերակատարում եմ ինչ-որ։ Դերակատարում էլ չէ, ուղղակի իմ հարևան Արայիկն է նվիրել էս գլխարկը, ես էլ կրում եմ։ Ու սազում է ինձ, սազում է, չէ։ Այո։ Այ մարդ, դե սազմա էլի, սազմա էլի։ Հիմա դա է, Սուրեն ջան, մենք այսպիսի ճանապարհներով մշտապես հաղթահարում ենք
Իս զմրանը ինչպես է կարողան։ Զմրանը նույն կերպ, դրա համար էլ մեծ մեքենա, որպեսզի հաղթարենք այս ճանապարհները։ Այս դժվար անցանելի ճանապարհները։ Պարզ է։ Երևի Հայկին հարցը հնչեցնեմ։ Հա, Հայկին, բայց մշակույթից հարցրեք։ Մշակույթից։ Այո, չեմ հայո, ես հավատացում եմ։ Հայաստանի մշակույթից պիտի հարցնեմ, այս հարցը բոլորին ենք տալիս, ինչը կփոխեք Հայաստանում առհասարակ, որպեսզի մեր հայրենակիցների կյանքը ել ավելի բարելավվի, ավելի հեշտ ապրեն մարդիկ։ Մասնագետները պիտի լինեն, մասնագետների խնդիրն է։ Պրոֆեսիոնալները։ Այո, պրոֆեսիոնալները պետք է դասավանդեն։ Ինքը չի կարող թույլտվությունը Հայկի լինի որպես դասավանդող եղածի միմացության չափը ինչքան էլ ենթադրենք։ Բայց ձեր խորհուրդը ինչը կարելի է փոխել։ Ես շատ եմ խնդրելու եղածին պահեն, եղած մասնագետներին պահեն, որովհետև իրենք դաստիարակել են եւ ինձ, որ ես հետագա այդ մասնագետը դառնամ եւ միուսին, եւ միուսին։ Եղածին պահեն, իմանան որ այդ մարդիկ կյանքն են իրանց ներդրել, այդ դժվարը ներկայացնել ու դիտ բացատրել, որ մարդիկ իրենց կյանքն են ներդրել, որ դա բարձրաժեք լինի մեզ համար, որոնց որպես հայ ներկայանալու համար դա մասնագետի խնդիրը, անկախ ամեն ինչից, անկախ։ Մխիթար, ձեր կարծիքը ինչ խորդ կտակ, ինչում համար ինչը կարելի է փոխել Հայաստանում, որպեսզի մարդկանց կյանքը մի քիչ բարելավվի։ Հայաստանում ոչինչ պետք չի փոխել, ճիշտը որ ասեմ, Հայաստանում պետք է ուղղակի ապրել, խելամիտ ապրել, ապրել։ Փոփոխությունները միշտ չի որ լավ բանի են բերում, բայց եթե կարողանում ես ապրել, կարողանում ես ապրել, քեզ թույլ տալ ապրել, ու բոլոր սվերաները, բոլոր ճյուղերը կարողանում ես կարգավորել, կարգավորել։ Մանավանդ այն ճյուղերը, որոնք ներկայացնում են ազգ, ներկայացնում են մշակույթ, ներկայացնում են արմատներ, ներկայացնում են սեր, ներկայացնում են մարդկանց բուժում են, այդ սվերաները եթե ճիշտ կարողանաս կառավարել եւ մեծ հնարավորություններ տաս այդ մարդկանց, վստահ եմ եւ Հայաստանը եւ հայրենիքը եւ մարդիկ, այո, ինչու ենք մենք աղքատ, որովհետեւ մենք մտածում ենք մյուսի հարստության մասին, մենք չենք մտածում ինքներս հարստանալու մասին։ Մենք պետք է մենք հարստանանք, մենք ներսից հարուստ լինենք, որ կարողանանք սիրենք մեկս մյուսին։ Լավ, այս թեման, այս խոսակցությունը դեռ կշարունակեմ։ Շարունակեմ հետո հաղորդման այս հատվածում, այսքանի համար շնորհակալություն։ Սուրեն, առաջարկ ունեմ։ Խնդրեմ։ Կուզես խոզի միս, որովհետև ես մսակեր եմ, իսկ դու մսակեր չես, թե գարի միս։ Դե ես մսակեր չեմ, ինձ համար միևնույն։ Դրա համար ինձ համար ինչ վերցնեմ։ Գարի, ավելի լավ է գարի միս վերցնեմ։ Լավ, շատ լավ։ Ավելի մաքուր է համարում։ Հա, որովհետև խոզն էլ է մաքուր, շատ։ Դար, հա ջան, պատրաստ եք։ Պատրաստ ենք, որովհետև արդեն դիմակներով ենք ու գնանք արդեն խանութ, իմ սիրելի նոր զովքը։ Ես միշտ նոր զովքն եմ սիրել, իսկապես նոր զովքն եմ սիրել, որովհետև ամեն ինչ շատ լավ է, հրաշալի, դուք հենց հիմա կհամոզվեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Թույլտվություն չեմ վերցրել նկարահանվելու, բայց մտնենք, գնանք։ Ինչ ենք գնում։ Բարև ձեզ։ Չէ, չենք մանրում այսօր չենք մանրում։ Խնդրեմ, Մխիթար, գնում ենք մսի բաժին։ Մի անգամ այն ցիտի պատասխանը, որ ուշադրության պակաս ունեք, անընդհատ ցանկանում եք ուշադրություն գրավել։ Չէ, ես ուշադրության պակաս չունեմ։ Այդ ինչ է, այդպիսի հիվանդություն։ Բոլոր դերասանները դրա նախակված են, բոլորը։ Չեն պահել են, որ ճիշտ է, շատ ու բան ու եղած։ Անցա։ Շատ լավ։ Խնդրեմ, Մխիթար, ցուցակը։ Առանց ցուցակի ես մտովի եմ ցուցակը պահում, բարև ձեզ։ Սրանք լավն են, չէ՞։ Ինչու եմ ասում ցուցակը, միգուցե բաժանենք գնումները, հայկը ինչ որ մի ուրիշ բաժինից գնումներ կատարի։ Նա ինչ ասում, ասում է ուշադրության պակաս ունես Սուրենը, ես ուշադրության պակաս ունեմ, ճիշտ։ Ինքը մեր ամենալավ հաճախորդը։ Եղավ, Մխիթարը, այո, դե դու հալավ ես։ Հասմիկ ջան, ողջույն, ինձ ասում է ուշադրության պակաս ունես, մենք ընկերներ չենք։ Մենք երբ ենք ուշադրության պակաս ունեց, Հասմիկ ջան, ո՞նց եք։ Ինձ ես դավ, հա, վսյո, ու վերջ։ Մխիթար, հա կծու սիրում ես, չէ՞ դու։ Այո, շատ։ Իս կծու՞ը։ Հա։ Շատ։ Շատ կծու։ Ահա։ Կարելի է խնդրել, որպեսզի բարձրաձայնեք բանջարեղենի բաժնից ինչ պիտի գնենք։ Բանջարեղենի բաժնից պետք է գնենք բանջարաբոստանային կուլտուրաներին վերաբերող բաներ։
Հայք, մի գուցե դուք ասեք, ինչ պիտի գնենք։ Մենք դարի դեպին դժվարանում եմ բան ընտրել, ինքը գիտի ինչ անում, ես ավելի թույլ եմ, ես չեմ կարողանա այսպես է, ներդրությունն ու բանը անեմ։ Միրգ կատանը շատ համեղ, թթու, բալ, միսյո բալ, հա, մարոլ, մարոլինոց են ասում հայրեն, դե ասում։ Հազար։ Ազապ չեմ ծավալ։ Ես մարոլը ազապը։ Հա, միս պիտի գնենք, չէ՞։ Միս անպայման միս։ Եվ ձուկ։ Եվ ճոկուն։ Ճոկուն։ Չէ, ճոկունը կա, ձուկը, հա։ Ձուկը կա։ Մսի բաժնում նկարում եք շամակի գնա։ Շատ կզաս։ Թողնա զատի գնային այն։ Լավ, զատի։ Այդ ջան, ես կշռում ենք ու ես մսի բաժնում բարև ձեզ, հարազատ մարդիկ։ Սարսափելի բան, դիմակներով չենք ճանաչում համարյա իրար, բայց դե աչքերը ամեն ինչ ասում է։ Ինձ լավ միս, բոլորն են լավ, գիտեմ, բայց գարի միս որոշեցինք Սուրենի հետ։ Գարի միս չէ՞ որոշեցինք։ Գարի միսը, ոհո, գարի միս, բայց ասա քաշ էլի գարի, 11 կիլոանոցի կեսը կարող ենք, հալալ կեսը, հրաշալի։ Ես նոր եք ստացել։ Դե մասնատեք։ Գիտար, իսկապես դες լավ են վերաբերում այստեղ։ Ինձ այսօր չեն լավ վերաբերում, ինձ միշտ են լավ վերաբերում, որովհետև ես էլ իրենց եմ լավ վերաբերվում։ Ասում եմ, ուզում ես քո մերձավորը քեզ լավ վերաբերվի, ուրեմն դու էլ իրան լավ վերաբերվի։ Ես կռահում եմ, դուք Մխիթար հանդիսության մասնակից եք եղել եւ վարել նրանց միջոցառումները։ Չէ, ուղղակի մարդկային հաճերի շփումներ ընդհանրապես։ Դրամարքի մոտ սպասում ենք ձեզ։ Ինչ հայք գնումներ կատարեք։ Ես կոտրատ եմ գամ։ Շատ լավ։ Դու ինքս չէ, ես Կարմենի խնդրել եմ կոտրատի։ Իսկ դու կարող ես Մխիթար 300 գրամ։ Հրաշալի է։ Ինչ ենք անում։ Կտրատում ենք։ Լրիվ խաշլամայի համար։ 5 կիլո։ 5 կիլո 300 գրամ կեսա։ Էս 5 կիլո։ Լավ։ Բայց 5 կիլո։ Գարը 11 կիլոց է։ Լավ, ինձ 4 կիլո հաշվեք։ 1 կիլո։ Ալկոգելը բավարար չէ, հիմա ձեր ռեյսորներին ցույց եք տալիս ձեր ունակությունները, որ կարող եք մսավաճառ խաղալ։ Մսավաճառ անշուշտ։ Խնդրեմ։ Նա ես չալաղաճնա, չալաղաճնա ու մատերը։ Հիմա մենք ինչ ենք անում չալաղաճը։ Մենք սենց դնում ենք։ Այս ամենը խոհանոցի նման, այսպես, արշավիրի նման, նայ, այսպես, մի հատ սենց գնում ենք, նայ, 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 ինչ անում, նայ։ Էս մեկ կտոր։ Բրավո։ Քեա Սավիր ջան։ Մխիթար, իսկ կացինով գործողություն պետք է անեք, թե ոչ։ Կացինով, չէ, բայց այս արի կներեք արտահայտության համար սուկին հանենք, էլի։ Եվ հետո կացինով գործողությունը ես ինձ եմ հավերժում այդ իրավունքը, որ անեմ կացինով։ Դրամարքի մոտ սպասում ենք ձեզ։ Մխիթար, դրամարքիք, հա ջան։ Նկատեցի, որ տարվել եք մսի բաժնում, ուրիշի միսն էլ եք կտրատում արդեն։ Հա, արդեն ձեռի հետ գնում էր։ Աստին մնաս, չէ, հյուր ունեմ այսօր, եկել է Սուրենը, Դավիթը, ամբողջ H2-ը եկել է այստեղ, հանրային երկրորդ երկրորդ։ Ասնան, եթե թատրոնները չսկսեն իրենց աշխատանքը, ես աշխատանքը գտնեմ։ Այո։ Դուք մսի բաժնում վստաբար աշխատանք ունեք։ Ես գտել եմ արդեն, կարողալ կանչեց ասես, որ գնամ Մխիթարից կողքը հաստատ որպես օգնական իհարկե։ Մենք միասին ենք։ Եվ այսպես Մխիթար 37403 դրամ եւ առաջարկում եմ վճարել։ Իրոք ցելոֆանները չեն անցկացրել։ Անցկացրել եք, հա, ուրեմն այսքան։ Ես առաջարկում 20-ը ես վճարեմ։ Այն փոքր մասն էլ 17440 ես իմ ինչը դու վճարես Սուրեն։ Լավ։ Խնդրեմ։ Լնա եկա։ Եկ տվեց, է տվեց։ Շնորհակալ եմ։ Մեր ընկերությունը քեզ չի մոռանա երբեք։ Մխիթար, մենք պատրաստ ենք ամբողջովին գումարը վճարել։ Չէ, ոնց, բա եղավ։ Ո՞ բա եղավ։ Եվ ասում եք Կիսովի գնանք նստենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Համաճարակը, Կիսովի ենք անում։ Ոխ չկա, վերջ, բրծավ, վերջացան գումարները, բրծավ։ Բայց ինչի վրա եմ ուրախացել, պես է ուրախացում ձեզ շատ։ Ձեզ շնորհակալություն։ Սուրեն ջան, մանրը վերցրու։ Ես եմ վերցնում մանրը։ Չէ, այս 2000-ը ես եք փոփեք դրել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մխիթար, հա ջան, ներկայացնեմ Մարանիկ ընկերության տեսականին, հարենական արտադրանք է, շատ համեղ, հարակ պատրաստվող, համեմունքների բազում տեսականի ունի Մարանիկը։ Ես երեքը առանձնացնեմ,
վրացական, արաբական եւ հայկական։ Դուք հիշու՞մ եք Մարանիկի կարկախոսը Մխիթար։ Մարանիկ, ոսկե հատիկ, Մարանիկ։ Ընտրյալ հատիկ։ Ընտրյալ հատիկ, Մարանիկ։ Համի գախնիկ։ Համի գախնիկ, Մարանիկ։ Այո։ Ընտրյալ հատիկ, համի գախնիկ, Մարանիկ։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Մարանիկից միշտ։ Գիտես, սուրեն, ես անընդհատ սպասում եմ, որ դուք շուտ-շուտ գաք, որովհետև մեզ մոտ շուտ-շուտ է ավարտվում այն, ինչ որ բերում եք, ու մենք գնում ենք այս ամեն ինչը, գնում ենք խանութից, գնում ենք։ Իսկ դուք շուտ-շուտ եկեք, որ նվերտակ։ Գնանք։ Մխիթար, դուք ձեր տանը հուսով եմ աղցաններ պատրաստում եք։ Անպայման, մենք այսօր էլ կպատրաստենք։ Խորհուրդ եմ տալիս աղցաններում ավելացնել սլաբադամը անես, շատ որակով է եւ շատ համեղ։ Ներկայացնեմ նաև սլաբադա ձեթը, ձեթը անցնում է օրգանիկ հսկողություն, ինչ առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Ես շատ եմ սիրում այ հատկապես սա եգիպտացորենի ձեթը։ Այո։ Շատ լավ, շատ լավ։ Եգիպտացորենի յուղը։ Ձեթը։ Ձեթը, լավ։ Ձիթայուղ են ասում, դե լավ, ձեթը, հա։ Այո։ Խիտար վստահ եմ, ձեր տանը սուրճ շատ է սպառվում։ Հա, մանավանդ այս վիրուսի ընթացքում։ Ներկայացնեմ Լեբո սուրճը երեք աշխարհամասերից՝ Ասիա, Աֆրիկա եւ Ամերիկա։ Հիանալի սուրճ է, անզուգական բուրմունքով։ Լեբո գոլ տաղացած սուրճը բաժակի մեջ միանգամից պատրաստելու համար է 1-2 գդալ սուրճ ավելացնում եք բաժակի մեջ, եռացած ջուր խառնում եւ սուրճը պատրաստ է։ Հրաշալի։ Պարկուսչիներում սուրճը մեքենայի համար է, ընդամենը 1 կտոց եւ սուրճը պատրաստ է։ Նաեւ նորույթ, այսինքն արդեն նորույթ չէ, տաք շոկոլադ Տորաբիկա ընկերության կողմից, շատ համեղ է, վստահ եմ եւ դուք եւ ձեր դուստրը շատ կսիրեք։ Լավ, օգտվեք Լեբո սուրճից, իսկապես համեղ է եւ շատ որակով։ Իսկ ո՞վ Իվան Ահեղը, Իվան Վասիլևիչ Մինյայի այդ պրոֆեսիա փոխում է մասնագիտությունը, որ դուրս է գալիս բան պատշգամբ, ասում է ոչ թե լյապոտա, այլ լեբոտա։ Այո, կարող է լինել եւ այդպես։ Լեբոտա։ Դա։ Դա։ Մխիթար, Հայկ, մոռացել եք, որ մենք քաղցած ենք, ի՞նչ եք անում այստեղ։ Մենք խմում ենք Արելո չքնաղագույն գինի։ Թնդեցված, հնեցված սպիտակ քաղցր գինի է, մսխալի եւ կանգուն, 98 թվականի, ախորժակը խթանելու ամենալավ էլեքսիրն է։ Բայց ոնց որ թե արդեն շատ եք խմել, հա՞։ Չենք խմել շատ, մենք վայելում ենք։ Խմել, թե չխմել, այս է խնդիրը։ Որն է հոգեպես ավելի բազմ։ Ինչ չլցրեցիք, հա, փաստորեն։ Դուք կադրից դուրս եք պուլիսներ։ Ես դուք ձեր շուտով եք գալիս։ Ես ցանկանում ձեզ հետ վայելել Արելո Թաունի ռեզերվը։ Հա։ Դավիթ, դու ես քշելու։ Ուրեմն թող խմի։ Մենք մաղթենք բարեախորժակ։ Մխիթար, իսկապես շատ լավ էլեքսիր է։ Ինչ լավն է։ Ջնջիլները լինային։ Իսկապես ախորժակը խթանում է, փորձեք։ Իբր առաջի անգամ խմեցիր էլի Մխիթար։ Իբր առաջի անգամ։ Մի շիշը խմեցի, մյուս շիշը գնացի բերեցի։ Գինու որակական է, երբ որ պետք է ծորա ինքը խմելուց հետո, ինքը ծորում է։ Ասում եմ, շիշը խմեցի, մյուսը։ Այսինքն։ Այդ մի հատ շիշ ինքը վրա կյալ է։ Իրոք որակական է։ Իրոք որակական է, պետք է ծորա։ Ա, ծորած, ոդկերիս վրա ծորած։ Սուրենի։ Մխիթար, գնանք դեպի այն վայրը, որտեղ պետք է սկսենք պատրաստել։ Սովից մահացանք, սոված սպասում ենք։ Այ մարդ, ինչ լավ որ եկաք։ Բայց լավ է, չեն գնում, պատրաստենք, խմում ենք։ Գնանք էլի։ Լավ է։ Դե զանգենք, ուտելու բան բերեն։ Սիո գիտաց։ Ապրի իսկականից շատ լավն է, ծորում է, լրջով եմ ասում, գինի պտի իշտ։ Բանրոտվի։ Լորիա։ Լորին աշխարհի լավագույն վայրն է, Մխիթար, եթե գիտեք։ Շատ լավ գիտեմ։ Մի կուզենամ, որ մի հաստատ համտեսի։ Ես խմեցի, ի պահ թողել եմ Հայկին, բայց դժվար էլ մնա, նա կխմի ամբողջ։ Խմելու եմ ամբողջ։ Դե քանի որ սոված սպասում էինք ձեզ,
դուք եկաք, բայց մենք դեռ շարունակում ենք մնալ սոված, մենք շատ սոված ենք։ Ես հիմա կխնդրեմ մայրիկիս հետ։ Հա, մի րոպե մայրիկի ներկայացու, ես արդեն 21 տարի ճանաչում եմ մայրիկիդ։ Հիշում եք ձեր տանը։ Բայց ես ուշուշ գալիս եմ։ Ձեր տանը հաց են կերը։ Այս ձերքերով դրված հաց, այս ձերքերով։ Հերոստատտով չգիտեմ հասկանում են ինչի մասին թե ոչ, բայց մենք մխիթարի նույն կուրսում ենք սովորել Թատերական ինստիտուտում։ Մխիթարը այն ժամանակ տակավին անարատ, խելոք տղա էր, ոչ մի վատ սովորություն չուներ։ Չուներ, այո։ Այո։ Շփվեց մեզ հետ։ Մխտարը շփվեց մեզ հետ եւ դարձավ այն, ինչ դարձավ։ Ա դարձավ։ Ծխում է, խմում է, հանդիսություններ է վարում, տարբեր թատրոններում։ Բայց հանդիսություններ վարելու մեջ ի՞նչ վատ բան կա։ Շատ լավ բան։ Ուտել խմելու մեջ ի՞նչ վատ բան կա։ Ես լավ, ինձ լավ է անդրադարձել մեր կուրսը։ Մեր կուրսի ղեկավարը Ռաֆայել Ջերբաշյանը։ Խնդրեմ, Մխիթար, ներկայացրեք ինչ եք անելու, մայրիկի հետ միասին։ Ահա, ես մի քան ներկայացնեմ ինչ եմ անելու։ Գուցե հերոստատիտողը կարիք ունի կրկնել։ Սոված եմ, սոված եմ ես։ Ես սոված եմ, մենք բոլորս ենք սոված։ Հայկը, Գոգը, Միլան, Մարիաննան, մաման, բոլորս դուք բոլորս սոված ենք։ Մենք հիմա դնում ենք դափնու տերև, չէ՞ մամա։ Այո, այո, մաման դափնու տերևները։ Մաման հուշեց որ։ Մի փոքր պատմիր մայրիկի մասին, Մխիթար։ Մամայի մասին։ Ես գիտեմ, հարցեր չեմ տալիս, բայց հեռու։ Դու ճանաչում ես մամային 21 տարի, ես ճանաչում եմ 43 տարի, որովհետև ես 43 տարեկան եմ, շուտով 27-ին կլրանա, շուտով։ Այլևս երիտասարդ չեք։ Չեմ, այո։ Այլևս պատանի եմ։ Մամ դրեցինք։ Հա, մամայի դե մամանա, այլ մամայի մասին ինչ կարելի ասել, մամանա, ասա մամ ջան, ինչ ենք դնում։ Հատիկ մի բան։ Այսինքն սովորած դափնու տերև։ Դափնու տերևը դրել ենք արդեն։ Շատ չի, վсё, Էրիկա։ Հետո դնում ենք հատիկ սև paper, բխբեղ, բխբեղ։ Ահա։ Լավ։ Չէ, Մխիթարը շատ լավ, գիտեմ, սիրում է ուտել, ախորժակ միշտ ունի, բայց պատրաստելու միշտ։ Պատրաստելը շատ լավ ձեր ունի, համով։ Մենք հիմա գիտես ինչ ենք անում։ Շատ լավ պատրաստում է ինքը։ Դավիթ ջան, մենք անում ենք շատ կարևոր մի process գործողություն։ Մխիթար, այո, նաև կարող եմ, չէ՞, հարցեր տալ, որովհետև ձեր բնագավառը այս ժամանակահատվածում համարվում է ամենա դժվարներից մեկը, հանդիսություններ տեղի չեն ունենում, դուք գումար չեք կարողանում վաստակել։ Այո։ Ինչպես է գոյատևում, Մխիթար։ Ինչպես տեսակ, այսպես գնում ենք խանութ ընկերների հետ ու խնդրում ենք կես գումար իրենք վճարեն։ Լավ, հասկացանք դա։ Հարցը գումարը չէ եւ մի անգամ գնումների մեջ։ Գիտես, Սուրեն ջան, 5 ամիս միջոցառում տեղի չունեցել, տեղի չունեցել, բայց ես գործում եմ, որովհետեւ միջոցառումները տեղի ունեցել։ Ես գործում եմ ամեն դեպքում, որովհետեւ ես ռադիո Ավրորայում եմ աշխատում, որովհետեւ ես աշխատում եմ Ռուզիկի հետ, Ռուզանի, այո։ Ես աշխատում եմ շողակաթ հեռուստաընկերությունում եւ միայն այդքանը, բայց շողակաթը վերջերս սկսվեց։ Մամարի կարտոֆիլ, այսինքն հատիկ, հատիկ ռիզիկի հետ դնենք։ Շատ ճիշտ է։ Հա։ Հա, ամեն դեպքում աշխատում եմ, բայց բնականաբար այնքան չեմ վաստակում, ինչքան վաստակում էի։ Եվ վարկեր ունեք, Մխիթար։ Վարկեր չէ, հիփոթեկ ունեմ։ Ահա։ Իսկ հիփոթեկը շատ ավելի ծանր է, քան վարկ փակելը։ Բայց ամեն դեպքում կարողանում ենք Մի կերպ դուրս գալ։ Փոքրիկ կուտակված գումար ունեինք, հա, տուն վաճառեցինք համել։ Եվ այլն, եւ այլն։ Այտենց փուր վաճառեցինք, մամայի մեքենան վաճառեցինք։ Չէ, սա լուրջ խոսակցություն է։ Չէ, չէ, հումոր եմ անում։ Ավանում գտնվող այն բնականն եք վաճառել։ Ահա, ավանում գտնվող այն բնականն եմ վաճառել։ Մեր ուսանողական տարիներին այդ բնականում էինք հանդիպում, այո։ Իհարկե, հիշում եմ։ Հայրիկին եմ հիշում, այո, որ չափազանց հյուրասեր մարդ էր եւ բավականին հաճախ գալիս էր մեր ինստիտուտ։ Այո։ Ներկայացումներին էր գալիս։ Այո, որտեղ ծնող էին կանչում, դրա համար էր գալիս։ Չէ, ներկայացումներին էր գալիս։ Գալիս անկարգ էի բաղ։ Գալիս էր տեսներ իր զավակը, Մխիթարը ճիշտ վայրում է թե ոչ։ Ոխ, էս ինչ լավ է։ Պամիդորը կտրի։ Անպայման։ Գինով կամ գարեջուրով են նաև էփում խաշլամա։ Գարեջուրը հենց դնեմ կրակին, այդ ժամանակ կլցնեմ գարեջուրը։ Հիմա ես սենց այսպես ինքը իր ջրով այսպես։ Իսկ բանջարեղեն չեք ավելացնում։ Բանջարաբոստանային կուլտուրաներից երևի լոլիկ կանենք եւ կծու պղպեղ։ Եւ կծու պղպեղը առանց կտրելու, որովհետեւ կծվի սիրահարները գուցե շատ չեն, ով կուզի այդպես կտրի կուտի։ Եվ այսպես խաշլաման պատրաստ է, մնում է դնել կրակի վրա եւ սպասել 45 րոպե, ճիշտ եմ։ Չէ,
ավելի քիչ, որովհետև գարը, ինչպես հասկացաք, շատ մատղաշ գար էր, ինչպես կասեն այո ֆրանսիացիները, մատղաշ գար, գար, այո, մի ամլի գար, բայց սպասեք, ես պետք է համեմեմ, Մխիթար, հասկանալի եք, համեմեք կծուպը խպեղով, աղով, էլ ինչով, աղը, աղը, մի փոքր ուշ, քիչ ուշ, ինչ եք պատրաստելու էլ, աղցաններ կար, աղցաններ կան, աղցանները կպատրաստենք, ինչ այլոց մենյու էր այնտեղ գրված, երևի, մենյու կետեյեմից, ոչ մի կետեյեմ, ձեր տան մենյուն, այո, որը որ քիչ անց կցուսադրենք, կծուպը խպեղ, նո, ոչ, չի ոչ էլ չիլի, սա խոշոր պղպեղ, քիչ աղացած պղպեղ և սև պղպեղ, որ մի փոքր կծու լինի, Դավիթ հոգոց ես քաշում։ Քաղցած է, քաղցած է։ Հա, հասկացա։ Լավ, կշարունակենք երկում։ Չէ, չէ, ինչ չէ։ Մխիթար, շատ է։ Շատ չի։ Շատ չի սիրով։ Մխիթարը առատաձեռն է։ Եվ երկու բաժակ գարեջուր և կրակի վրա ենք, չէ՞։ Երկու բաժակ գարեջուր և մեկ բաժակ ջուր։ Շատ լավ։ Ահա։ Ձուկ ենք, չէ՞, պատրաստելու և ապսալ։ Հետո ձուկ ենք պատրաստելու մանգալի վրա, կրակի վրա, ձուկը խորովենք, հիմա ձկան, ինչպես ասում են, մարինադը կանեն։ Բաստուրմա դնենք։ Բաստուրմա։ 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 Շատ լավ, ընդմիջենք և կշարունակենք։ Շատ լավ, ընդմիջվենք ու շարունակենք։ Գնացինք, ժող, գնանք էսի դնենք, դու թող, թող, մամ, թող, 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 թող։ Ոխ, դեմ քեզ։ Լավ էր հոգ։ Բայց այսքանը մենակ Մխիթարն ա ուտելու։ Չէ, ապրես ասկուտեն։ Լուտ։ Թույն բան։ Ինչի համար մենակ Մխիթարը։ Հա, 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 մի քեր բերիք իրա։ Հիմա բերում ենք ձուկը։ Բայց լուրջ որ բան, չես միջոցառում բան չես վարում։ Փոփ որտե՞ս էս աշխատում այդ տղա։ Ապա կուտակած ունեինք, էլի։ Ինչ կուտակած ուներ, պրծավ էդ հետո։ Չէ, դե հետո պրծնա հենա շինարարությունն էլ է մարում։ Հետո հուսով եք կված կորոնավիրուսը կվերջանա, ով գիտի։ Տարավ իդիսյան։ Ուի։ Այո։ Ֆրանսերեն եք, հա՞, հաստատ։ Ինչու՞, որն է պատճառը։ Սիրում եմ ֆրանսերեն լեզուն, շատ լավ լեզու է, ու պատրաստվում եմ գնալ Ֆրանսիա, Եվրոպա։ Ընդմիշտ։ Ընդմիշտ չէի ասի, բայց սահմաններն է պետք բացել, որ ձեր նախորդ հարցը, որ ինչու, ո՞նց եք ապրում, լավ, այդքան բան կորոնայը։ Գնամ Ֆրանսիա։ Հյուրախաղերի։ Հյուրախաղերի։ Խնդրեմ։ Հայկի և Գոհարի հետ։ Միշալոց քիչ առաջ մեր այնտեղի ընկերոջ հետ ենք խոսում, Աննա Մաշկալյանի հետ։ Հա, ես եմ խոսում։ Լավ բաներ ասաց։ Ֆրանսիայի մասին։ Այո, կապերի հայ-ֆրանսական։ Անհնար է վատ բան ասել։ Ովքեր են մեզ միացել։ Մեզ միացել են Մարիաննան, կինս, և Գոհարը, Գոհարին ճանաչում եք ընկերս, Հայկի կինը, դերասանուհի, Պարուհի, իրենք արդեն սկսել են, Պարուհի, սպորտսմենուհի, կոմերիտուհի, հա, չէ, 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 հա, գեղեցկուհի, հա, հա, ես խնդրում Դավիթը մի պահ անհրադառնա, թե ինչ է տեղի ունենում այնտեղ, որ դերն եք փորձում, սերը, չգիտեմ ձայնը գրվում է, թե չէ, սերը նա ասաց, Մխիթար, ինչ ենք անում, սերը այգում, հաջան, սերը ծփիների տակ, ով է հեղինակը, հիշում եք, սերը ծփիների տակ, ոչ, չեմ հիշում, մենք անում ենք սև պղպեղ, մարանիկ, համի գախնիկ, շատ լավ, մենք սև պղպեղ անպայման անում, շնորհակալություն, որ ձուկը հատուկ ինձ համար եք պատրաստում, Մխիթար, և անում ենք կարմիր պղպեղ, որը քաղցր է, քաղցր, որովհետև սևի մեջ արդեն կծուն կա, Մխիթար, ես սիրում եմ, հաջան, Որպես ռեժիսոր հարստամ, հա ձեզ։ Որպես ես ռեժիսոր, թե դուք որպես։ Ես ռեժիսոր։ Լավ, խնդրեմ։ Սիրելի հեռուստադիտող, չափազանց առատաձեռն է բոլոր հարցերում Մխիթար Ավետիսյանը։ Այդ առումով, ես ասում։ Կան դերեր, որոնք սպասում են ձեզ։ Ես չգիտեմ, ինչքան կտևի այս համաճարակը, ես չգիտեմ, աղջիկը սա, այնտեղ նայեք ինչ են անում, բեմադրություն են անում, տերևի անձրև։ Հա, ես չգիտեմ ինչքան կտևի ես համաճարակը, բայց գուցե մենք այս հաճելի թիմով շատ էր։ Փորձը հաղթահարել է, շատ էր, աղը շատ։ Ավելացու, ավելի շատ սարքի։ Որ չուտես։ Չէ, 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 Մխիթար, կարելի է այսպես մի բան անել։ Նո, ոչ մի արա, մի արա, մի արա, խփում եմ։ Շատ էր աղը։ Աղեց շատ։ Ես անալի եմ։ Չէ, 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 թող, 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 ես հիմա ուրիշ բան եմ անելու։ Слобода. Ну это же
Ժիվայի դա։ Շատ լավ։ Դերերից խոսեք։ Դերերից։ Դերերից։ Ես կարող եմ արդեն դերեր խմեմ, որովհետև համաճարակը երկարաձգվեց։ Իսկ ես դերեր չգիտեմ ինչ դերեր կխամ, թատրոնները երբ կբացվեն, որովհետև խոսակցություն կա, որ մինչև դեկտեմբեր թատրոնները փակ կլինեն։ Չնայած ես լավատես եմ, բայց սեպտեմբերի կեսերից թատրոնները կբացվեն, իսկ 60-ի թատրոնները շատ ավելի վաղ կբացվեն։ Եվ տոմատ, լո տոմատ։ Տոմատի մածուկ։ Այո։ Իսկ այժմ Տիկնայք եւ պարոնայք, միսիո դամ, ladies and gentlemen, դամ ու գսպադա, այս անարատ մաքուր ձեռքերը կմտնեն այստեղ եւ կսկսեն մաժմժել այս ձեռքերը։ Այս ձեռնոց օգտագործել, բայց ոչինչ։ Այսպես հաճելի, հաճելի, հաճելի process, ինչպես ասում են ֆրանսիացիները, le process։ Ես նկատում եմ, դուք ոչ միայն բեմում եք խաղում, այլ նաեւ կյանքում։ Ես կյանքում չեմ խաղում, ես ձեր կինը ձեզ։ Իմ կինը իրենից հարցրեք։ Հարցնում եմ, ինչպես եք դիմանում մի անձնարարության, ով ոչ միայն բեմում է խաղում, այլ ամենուրեք այգում։ Սուրջ ջան, թու, կյանքում դիմանում եմ։ Կյանքում չի խաղում։ Թու, խաղում ենք միայն բեմում։ Բայց ես գում եմ, որ հիմա խաղում է, ես Մխիթարին ավելի շուտ գիտեմ, քան դու։ Բայց ես ավելի լավ գիտեմ։ 21 տարի մեզ արդեն էիր ուզում, էդ էիր ուզում, ասում էիր ավելի լավ գիտեմ։ Դու շուտ գիտես, բայց ես ավելի լավ։ Բայց ես կասեի չի խաղում, պարզապես գեղարվեստորեն անեմ։ Ես կասեի ապրումը։ Ձիթայուղը խնդրում եմ, հոս։ Վերջ Մխիթար։ Ոչ, ցանցի մեջ պետք է տեղադրել։ Ձիթայուղ կօգնենք լսնեմ։ Իհարկե կօգնեմ։ Միջալուց դրեցին դիմացը ձիթայուղ այս ձերքերով։ Խնդրեմ։ Օխո։ Վեր։ Երիկա, Սուրեն, ձեր վերածը չէր։ Ես միանգամից այդպես լցեցի, չնայած ձեր վերածն էլ համակ, սա ձիթա յուղ է։ Անմիջապես։ Լավ, ես կարդ ձեզ էլ է հարկավոր։ Ինչ արցան պատրես։ Ես լցեմ։ Բայց դու նույնիսկ։ Մարիանայի հետ միասին պատրաստ։ Բանջարեղեններով, գունավոր։ Ես վերջացրեցի։ Թեթև, թեթև, մարտորային։ Ընդհանրապես ասում են երկու քիլ։ Դրիկո համար։ Մի խոհանոցում դա պատերազմ է, բայց մեզ մոտ հակառակը։ Չէ, դա երբ որ լինում է սկեսուրը եւ հարսը այդ դեպքում։ Կամ երկու տեղ տագը, այդ դեպքում, բայց մեզ մոտ դա հակացուցված է, որովհետեւ բացառվում է։ Մեր մոտ դա բացառվում է։ Հա։ Խոսքը մոռացա Մխիթար։ Ներդաշնակ։ Չէ։ Երկու համամիտ։ Կին, ասում է խոհանոցում, դա պատերազմ է, բայց ձեզ մոտ երկու երնեք եւ մի տեղ է, երկու երնեք մի տեղ։ Պատրաստ է։ Հա։ Մխիթար կրակը պատրաստ է։ Երկու երնեք մի տեղ։ Ոչ, կրակը հայկի հետ ենք պատրաստել։ Գնացինք։ Գնացինք։ Այսքան։ Հայկ ջան, արի վերցրու սեյմ ձերքերը, ես հիմա կլվանամ ու կսարքենք։ Արի, արի Հայկ։ Չէ, Հայկը թող վայելի, մենք պատրաստում ենք։ Այսինքն մենք էլ ենք վայելում, բայց Հայկը լավ, հետո թող սեղանի շուտ վայելի։ Արի կրակ անենք, մարդ։ Մխիթար։ Հա ջան։ Ինչ է տեղի ունենում այստեղ։ Ես հիմա գառը որ վերցրեցինք, հիշում ես Սուրեն ջան։ Հա, բայց մինչև գառը վերցնելը կրակ էիք վառը եւ ես հեռախոսով նկարանել էի, կարծում եմ հիմա կտեղադրենք այս։ Դնում ենք սա, այս բան, խոզի սալով խորոված ենք անում կարտոֆիլը եւ անում ենք այն հրաշալի գառը, շատ մատղաշ գառը կրակին, աղը արդեն արել եմ նայ։ Ահա։ Ինչ ավեսը։ Կարմրում արդեն, հա։ Մխիթար, ձուկը որտեղ է։ Ձուկը, ահավասիկ ձուկը, այնտեղ է, սպասում է կրակը մի քիչ նստի, նոր դնեմ։ Մի հետարքիր բանի մասին խոսեմ, Մխիթար։ Հա, խնդրեմ։ Այս ընթացքում ես համացանցում փորձում եի փնտրել մեր բոլոր կուրսեցիներին եւ նրանց, ովքեր որ ավարտել են Ջրբաշյանի արվեստանոցը։ Ահա։ Եվ նկար տեղադրեցի, բավականաչափ մարդիկ միացան, ողջունեցին մեզ։ Մեր կուրսի Քրիստինան հիմա միանում է մեզ, գալու է այստեղ։ Ինչ Ասրյան Քրիստիդան, եթե մնացածն էլ գային ավելի։ Ռուբեն Ծատուրյանի կինը այս։ Ես գիտեմ, թող Ռուբեն Ծատուրյանն էլ գա, հրաշալի օր է մեզ համար։ Ես գիտեմ, դու Քրիստինայի մի հիշացրու։ Միացար նանգնեց Լևոն Շարաֆյանը ողջունեց մեզ։ Ահա, հրաշալի։ Լավ մարդիկ կան Ջրբաշյանի արվեստանոցից, ովքեր։ Արմեն Խանդիկյան։ Արմեն Խանդիկյանը։ Մի հատ այս ամեն ինչը պետքա իսկապես համտեսես քո ընկերների հետ։ Քեզ ամենասիրելի մարդկանց հետ, քեզ համար ամենասիրելի մարդկանց հետ։ Ու ցավոք
բոլորը չեն կարողանում միանալ, ովքեր կան արդեն մեզ մնաց ձուկը խորովել։ Մենք մնաց ձուկը խորովել, բայց դա դեռ չի խորովել, ու եթե ես մի քիչ էլ խոսեմ ձեզ հետ, կարող եմ ամբողջը այրեմ։ Չէ, բայց մختار եւս մեկ հարցի պատասխանեք խնդրեմ։ Հաջան, սիրո։ Ինչ տվես ձեզ Ջրբաշյանի արվեստանոցը եւ առհասարակ քաղաքական ինստիտուտը, չէ, դա դե արդեն 43 տարեկան եմ, բայց երևի ավելի շատ մասը կյանքիս բեմում եմ կամ ֆիլմերում եմ, իսկ դա արդեն մեծ առավելություն է ու ված չեմ հանդես գալիս ինձ դա։ Աբա այո, այո ընկերներ, եւ դա պետք է այդպես լինի։ Ահա, սիրելի հեռուստատող, Մխիթար այս պահին նմանակում էր մեր մեծն պրոֆեսոր Ռաֆայել Ջրբաշյանին, ով իսկապես թատեր արվեստում մեծ դեր է ունեցել, դերակատարում եւ շատ լուրջ ուսանողներ կարևոր, այո։ Սուրեն, ինչի՞ ես հոգոց քաշում անդադար, որ ասում են շատ լավ։ Սուրենը հոգոց չէր քաշում։ Դավիթ, ինչի՞ ես հոգոց քաշում։ Դավիթ, ինչի՞ ես անդադար հոգոց քաշում, երբ որ մեր կուրսից չես։ Սիրով հիշում եմ ուսանողական տարիները, ես որը չի ունեցել ուսանող։ Դրա համար ես առաջարկում եմ մեր հեռուստադիտողին հետևել մեր հաղորդումներին, եթե չեն հասցրել դիտել եթերում, ապա կարող են այցելել chainspasum.am կայք եւ հետևել մեզ համացանցում կամ միանալ մեր Instagram-յան էջին, Instagram-յան էջին, Instagram-յան էջին ես միանամ։ Կամ միացեք մեր էջին եւ հետեւեք այն ամենին։ Հիմա Քրիստինա Ասրյանը գալիս, հա։ Այո։ Ուրա, մենք եփ ենք անելու կուրսեցիների մի մասով։ Այսինքն սիրուն համեղ։ Բոգդանին գտնենք կանչեն։ Բոգդանին կանչեն։ Կարենին։ Կարենին կանչեն, Գուրգենին կանչեն։ Արևիկին, Գուրգենին։ Արևիկին, Գուրգենին, Էդիկին։ Էդիկին Եղվարդից կանչեն։ Եղվարդից կանչեն։ Մոտա, այո, զանգիր նրան։ Արագացրու։ Աբա, Սուրեն։ Մեծեց կանչեն։ Գոյ թատրոնի ղեկավարին Ջրբաշյանին։ Կարենին։ Կուրսն ավարտե։ Կարենին կանչեն։ Ինչքան նորմալ թատրոնի մարդկա Ջրբոյի կուրսից է, լավ։ Հա։ Վերջապես սեղանը պատրաստ է։ Մխիթար, բայց ես պիտի սկսեի։ Վերջապես սեղանը պատրաստ է։ Հապես մենք մի կուրսից ենք, ի՞նչ տարբերություն, Սուրեն ջան։ Քրիստինան եմ միացավ մեզ։ Մեզ միացավ մեր ընկերը, Քրիստինան։ Բոգդանը չկա, Էդիկը չկա, Կարենը չկա, Գուրգենը չկա, Արևիկը չկա։ Արևիկը չկա։ Այո։ Ջրբաշյանի կուրսն է հավաքվել։ Իսկ Քրիստինան եկավ ու հասավ։ Ներկացրեք Սուրենի հաղորդման շնորհիվ։ Մխիթար, ներկացրեք ինչ եք պատրաստ է եւ ովքեր են մեզ հետ միասին։ Ակցիանը այն ինչ որ կար։ Չէ, դուստրը չի երևացել, չի երևացել կադրը։ Չի երևացել։ Դու չես երևացել։ Ինքս որովհետև կադր չի սիրում, ինքս սեղան է սիրում։ Ինքս առած սեղաններ է սիրում, ասես գցած լինի ուտի խմի բան։ Աղցանը, որը սարքելա Մարիաննան եւ Գոհարը, ձուկը, որը սարքեցի խորովածի կրակի վրա ես, որը նկարեցիք, նաեւ խորովածի հետ սարքեցի այս անուշ գարի խորովածը։ Մխտար համբերեք։ Նոյսում, նոմ։ Եվ խաշլամա, խաշլան։ Այո, խաշլամամ։ Գարի խաշլամամ։ Մամայի հետ սարքեցին հրաշալի։ Մխտար, քանի որ բոլորս քաղցած ենք, ինձ մնում է միայն ներկայացնել Arello գինիները։ Ես կապվեցի մեր գործընկեր Arello ընկերության հիմնադիր Արթուր Ներսյանի հետ, նախորդ տվեց մսի հետ վայելել Arello Reserve հայկական հնեցված կարմիր անապակ գինի։ Ինչու՞ չէր ավիրեցի։ Արենի եւ կախետ, Արածյան դաշտավայր, գույնը մուգ ռուբին, թավշյա համ, համեմված սև հաղարջի, սև սալորի եւ կերասի ելևէջներով։ Հիմա ես հյուրասիրեմ։ Ես հյուրասիրիր։ Թաունի Reserve սիրեցիք, չէ՞, Մխիթար։ Այո, շատ համեղ էր։ Նախապատրաստեք ինչ որ հետաքրքիր մի բան ասելու։ Գենացի։ Այո, քանի որ մեր սիրելի Ասրյան Քրիստինան եկավ, հասավ ու մասնակցում այս անուշիկ սեղանին։ Այո։ Մենք էլ իր հետ ենք հաճույք վայելում։ Քրիստինանի դեպ դերասանուհի է, ռեժիսոր համազգային թատրոնի։ Բայց ինչու ի դեպ, հենց այդպես։ Ի դեպ։ Ավելենք։ Հա, ավելենք չենք պակասում, այո։ Ասա։ Ասա անուշ մարդ, այո։ Մի կեր մազերդ բալի։ Մեր կենացը։ Թատրոնի կենացը։ Այսինքն մեր կենացը։ Այսինքն մեր կենացը։ Մեր կենացը։ Այսինքն թատրոնի կենացը, թատրոնի կենացը եւ այն տաղանդավոր մարդկանց կենացը, ովքեր ափսոս, ափսոս էս կորոնայի պատճառով հիմա չեն արարում, բայց ավելի մեծ թափով թող արարեն, ուժեղանան ու թող քաղաքական չհնչի ղեկավարությունը եւ առհասարակ
ովքեր զբաղվում են այս ամեն ինչով, մեզ նով ղեկավարում են, թող թատրոնին մեծ ուշադրություն դարձնեն, մեծ ուշադրություն։ Հերիք եղավ, էլի, հերիք եղավ։ Բարախորժակ աշխատավարձի չափով, մա։ Խոսեն։ Դրա համար եմ ուզում աշխատավարձը շատ լինի, որ չխոսենք այլևս, այլ վայելենք։ Վերջ։ Թատրոնի կենացը։ Ձերդ գերազանցություն։ Ուխ, Միլա չես խոմ։ Չեմ։ Վսյո։ Շատ լավն էր։ Հետաքրքիր է։ Բայց գարի հետ կդզի ես գինին, եկեք խմենք ես գինին։ Շատ լավն է։ Քիսո մի բան ասեր կուրսի մասին, կուրսի միակ աղջիկներ, վեց տղայով սիրահարված էինք քեզ։ Այդ նոր իմացա։ Լավա Ռուբոն տղայով սիրահարված էինք, ապա ամենակս առանձին առանձին։ Լավա Ռուբոն չի իմացա, լավա Ռուբոն չի իմացա Ծատուրյանը, վայ վայ վայ։ Չեմ իմացա։ Չէ, քոնը մի քիչ գիտեի։ Մխոյինը գիտեր, չէ՞։ Շնորհակալություն Մխիթար։ Այն ու ամենայնիվ լինել, թե չլինել, տրվել… Այս է խնդիրը, որն է հոգեպես ավելի ազնիվ, տանել այս գոր բախտի պարսակարերը և սլակները, թե զենք վերցնել կորոնայի դեմ և ընդեմ և դիմադրելով վերջ տալ ամենին, մեռնել, քնանալ, ոչինչ ավելին։ Մի խոսքով դուք ոնց որ գնում եք։ Ցտեսություն, միշտ որ հանդիպում, ես կուզեի, որ ավելի հաճախակի գայիք, որովհետև հաճելի ա ձեզ հետ։ Շնորհակալություն։ Ջրբաշյանի բոլոր շրջանավարտներով կփորձենք մոտ ապագայում հանդիպել։ Հրաշալի նախաձեռնություն։ Ցտեսություն։ Շնորհակալ եմ։ Ադոմա, հաջողություն։ Գիտեք, մտածում եմ, որ այս համաճարակից հետո թող բոլոր իմ կոլեգաները, իսկապես լավ մարդիկ, անուշ մարդիկ, անուշ արվեստագետները թող լավ բնակարաններ ձեռք բերեն։ Շատ աշխատեն ու լավ բնակարաններ ձեռք բերեն, որ Սուրենը Դավիթի հետ հաճախեն ձեզ ու համով հաց ուտեք, գեղեցիկ զրույց ունենաք։ Ես մաղթում եմ դա։ Ինչ հանդիպում։ Ռաֆայել Ջրբաշյանը շատերի վրա թատերարվեստում լուրջ հետք է թողել։ Մենք սիրում ենք միմյանց, շնորհակալություն Մխիթար Ավետիսյանին և իր ընտանիքին, որ այս հանդիպումը կազմակերպեց։ Դիմադրենք հաղթին միասին։